yere gol Sireli Hayrına Gitsner. Destek Daniel'ı yerdasarlarımız mi yanım en teçe? La Vaisor mer Kakatsiagan bats khororti 9-yerort 9-yerort nisne vorë nvirvel e aisor yerdasartagan Didangyan 5 yerdasartner biri nergayasnen irents desagyada yerdasartagan khntirnerin yev hatkapes nor Hayastani nagatmam minchev irents nergayatsnele yergu khosk aisorva Որոշ հանրային լրահոսի նկատմամբ դուք գիտեք հատկապես լրակրողները եւ ովքեր ներկա եղել են այս 18 օրերի ընթացքին զորակցելու շնորհակալ եմ բոլորին որ ես չեմ մեկնաբանելու որևէ մեկի խոսքը բացի պարոն Սարգսյանի եւ Վեհապար Հայրապետի Հովսեփ Խորշուդյանը եթե հարմար նկատի Եթե հարմար նկատի, այսօրվա խոսնակի հայտարարության մեկնաբանությունը կտա, կարող եւ հարմար չնկատի, որտեւ հերթական խեղաթյուրումն է, հերթական խեղաթյուրումն է եւ ցավում ենք դրա համար։ Բոլոր դեպքերում մեր մոտեցումը շատ հստակ է, երկրի փրկության ուղղված է եւ ոչ երբեք վերջնակիր։ Թո ոչ մեկը իմ խոսքը չխեղաթյուրի իր մանր շահի համար։ Մեր առաջարկը ևս մնում է ուժի մեջ։ Երկրորդը երդասարտներից կլսենք մի քիչ անց, բայց վստահ եմ, որ թեմաներից մեկը պիտի լինի կրթական համակարգի ապակուսակցականացումը։ Կրթության, գիտության, առողջապահության բոլոր ոլորտների ապակուսակցումը։ Ապակուսակցականությունը գուսակցապետության ժամանակաշրջանը ավարտվեց փետրվար 18-ին եւ այլևս չի վերադառնալու Հայաստանի Հանրապետություն եւ այս լույսի ներքո եթե ճշմարիտ է եւ ոչ հերուրանք եթե հերուրանքը ես ներողություն կխնդրեմ ուղղակի ես լրահոսից իմացա Եթե ցեղասպանության մեծ հայրենազրկման մեր աննախադեպ վշտի թանգարանի ինստիտուտի պատասխանատու դոկտոր Դեմոյանը իսկապես մտել է հանրապետական ցուցակ քաղաքապետական ընտրությունների դա անթույլատրելի է եւ աններելի եւ գոչ եմ անում որ նա իր պատասխանատվությամբ գիտական ազգային պետական իսկունևետ դուրս կա գուսակցական այդ ցուցակից թե ոչ այդ գուսակցական խարանը իր վրա պիտի նստի ամոթ չէ ցավ է բայց ընդրությունը իրն է բայց եթե թեգուզ որպես փոքրամասնությունը ներկայացնող ավականի ցեղասպանության Թանգարան ինստիտուտի տնորենը դառնա ավականու անդամ, թեկուզ ավակա որպես փոքրամասնություն։ Ինքը ուրեմն պետք է այնտեղից հրաժարական տա ցեղասպանության Թանգարան ինստիտուտից։ Կապ չունի մեր ցավը եւ մեր ավական եւ մեր իրավունքը որևէ գուսակցության հետ։ Այսօր Սասուն Բաբիկին չենք տեսնում, որտեւ իր ծննդյան դարեթարցն է, մայր կարող է Կարող է դանը նշում է առանց մեզ, բայց ոչինչ, իրենք կներեն, ծնունդը շնորհավոր լինի։ Այնքան ամբողջական է, բանական է, հուզական է այսօրվա ելույթները, որ ես ավելացնելու քիչ բան ունեմ։ Ծրագրի մասին միայն ասեմ, վեց անցկեսին մեր սիրելի Քրիստինը մի փոքր ջութակ, հայկական ջութակ կնվակի մեզ համար, ժամը 7-ին լրահոսին կհետևենք, ութին միկուսը երդասարտները մեզ մի փոքր համեր տան, մի փոքր ընդմիջումից հետո։
Վաղը ժամը 4-ին այստեղ Մանուկը եւ Ժամանակակից արվեստների երիտասարդական կենտրոնի սաները կներկայացնեն մշակութային ծրագիր, վաղը ժամը 5-ին կլինի մեր քաղաքացիական բաց խորհրդի վերջի 10-րդ նիստը Ռուբեն Հակոբյանի եւ Սուրեն Զոլյանի ներկայացմամբ, իսկ դրանից հետո ուրբաթ օրը մենք կունենանք մեր մեծ հավաքը ժամը 6-ին, ուրբաթ ուղիղ ժամը 6-ին, եւ իմ ելույթին կհետևի Գագի Կինոսյանի եւ Գարին Համույթի բարի 10-ը, բաց 10-ը, որը ուրբաթ գիշերներ լինում են, դա ուրբաթ օրը։ Եվ մեր շաբաթը ավարտում են շաբաթ օրը ժամը 6-ին, բամբիրի համերգով։ Դա կհամընկնի իհարկե, այո, շատ ուրախ եմ, որ բամբիրը մեզ կմիանա, դա կհամընկնի նաև ջրակալույցի պատարագին, եւ հաջորդ օրը Սուրբ Զադիկը, եւ մենք առիթ կունենանք նաև միասին շնորհավորել իրար Հարության Դոնի առիթով։ Այնպես որ շնորհակալություն, որ միասին ենք, վաղը կհանդիպենք ժամը 4-ին, եւ հետո ժողովը ժամը 5-ին։ Հաջողություն բոլորին։